չեք տեղափոխվում։ Չէ։ Մահացել է Վայոց ձորի Սևաժայեր գյուղի միակ մշտական բնակչուհին Էմա Սարգսյանը։ Նա գյուղում ապրում էր որդու հետ, որն աշխատում էր այլ բնակավայրում։ Վայոց ձորի մարզի փոքրիկ ու մեկուսացված այս գյուղում նրանք բնակություն էին հաստատել 1988-ից հետո։ Տարական կենսապայմանների բացակայության պատճառով մարդիկ հետզհետե լքեցին բնակավայրը։ Գյուղում որպես մշտական բնակիչներ մնացել էին միայն Էմա տատը և որդին։ Արդեն մի քանի տարի է Սևաժայրը սարվորների գյուղ էր դարձել։ Տարվա տակ ամիսներին գյուղում անասնապահությամբ էին զբաղվում, ծմերներն էլ տեղափոխվում հարևան գյուղեր, հիմնականում Շատին։ Էմա տատը շատ էր սիրում ամառը, երբ մենակ չէր, հաճելիորեն շփվում էր ժամանակավոր հարևանների հետ։ Օրեր առաջ Ռեգիոնս TV-ի նկարահանող խումբ ներհյուրընկալվել Սևաժայրում, զրուցել Էմա տատի և նրա հարևանների հետ։ Գյուղի մշտական բնակչուհին նշել էր, որ Սևաժայրը երբեք չի լքի։ Էմա տատի ժամանակավոր հարևանները նշում էին, որ Էմա տատի համար են իրենք գյուղ գալիս, մնում ամբողջ ամառը, զբաղվում անասնապահությամբ։